Այսօր խոսենք կաթի մասին։ Նախասեմ, որ այսօր եկադաշի է եւ ծոմանելու համար շատ հարմար օր է։ Մաքրման ցանկացած տեխնիկա կատարելու համար շատ հարմար է։ Մեդիտատիվ տեխնիկաները նույնպես։ Ընդհանրապես այս եկադաշի օրերը իրենք լուսնի օրերի հետ են կապված։ Եվ էներգետիկ առումով իրենք մեզ համար շատ համապատասխան են։ Կենտրոնանում ենք դրական բաների վրա, դրական էներգիան ավելի ակտիվ կաշխատի մեզ համար, եւ երբ մենք կենտրոնանում ենք բացական բաների վրա, ժամանակ բացական էներգիան աշխատում էս համար, այնպես որ նմանատիպ օրերին խորհուրդ եմ տալիս լինել ավելի դրական, ավելի պոզիտիվ, կատարել մաքրման ծրագրեր, զբաղվել հոգևոր զարգացմամբ, կարդալ հոգևոր գրքեր, հոգևոր պրակտիկաներ կատարել, լինել սիրելիների հետ, ընտանիքի հետ, ընկերների հետ, անցկացնել լավ ժամանակ։ Եվ այսօր խոսելու ենք ոչ եկադաշի մասին, այլ կաթի մասին։ Կաթ ըստ այուրվեդիկ եւ յոգիկ գիտելիքների կաթը դա դեղ է մեր օրգանիզմի համար, դեղ։ Որոշ մարդկանց համար կաթը այո պետք է որոշ ժամանակով միջև իր բուժումը կավարտենք, կաթի դիետա լինի, այսինքն կաթը մենք հանենք իր սննդակարգից, կաթնեղենը, կաթնամթերքները։ Երբ ասում եմ կաթ, նաև նկատում եմ կաթնամթերքները, բայց ընդհանուր առմամբ կաթը համարվում է դեղ, այսինքն առողջ մարդը կամ մի փոքր հիվանդություններով, բայց եթե նյութափոխանակությունը ընդունում է, օրգանիզմը ընդունում է կաթը, պարտադիր մենք պետք է կաթը օգտագործենք։ Կաթը ճիշտ պատրաստելու մասին ես տեսահոլովակ ունեմ, այդ տեսահոլովակում ես անդրադարձել եմ կաթը ինչպես օգտագործել, ինչպես տաքացնել, ինչ որակի կաթ օգտագործել, բայց կարծում եմ, որ մոտ օրերս կաթի մասին ևս մեկ ավելի մեծ տեսահոլովակ կպատրաստեմ, որտեղ կանդրադառնամ նաև ձեր հարցերի։ Կաթի հետ կապված մեկ կարևոր հարց էլ կա։ Գոյություն ունեն յոգայի ուսուցիչներ, չակերտավոր, չակերտավոր եմ ասում, որովհետև յոգիկ համակարգը, որը դարեդար եկել հասել է մեզ, ամբողջությամբ կաթը ընդունում է որպես սատվիկ, այսինքն մաքուր կերակ։ Բայց կան յոգայի օրինակ ուսուցիչներ, որ իրենք ասում են կաթը լավ չի, մի օգտագործեք, յոգան ասում է կաթը լավ չի։ Ընկերներ, դա հերթական միֆն է։ Կաթը լավ է, դա յոգայի հետ կապ չունի, եւ նույնիսկ կարծում եմ, որ այդ յոգայի ուսուցիչները նույնպես յոգայի հետ կապ չունեն։ Այնպես որ կաթի օգտագործումը ինքը շատ դրական է եւ ձեզ համար, եւ ձեր բալիկների, եւ ձեր ընտանիքի համար։ Այնպես որ կաթ միշտ խմեք, խմեք եւ կովի կաթը, եւ այծի կաթը։ Իհարկե ամեն մեկը ունի իր առանձնահատկությունները, կովի կաթը ավելի սատվիկ է եւ այծի կաթը ավելի ռաջասիկ։ Այս մասին մենք կխոսենք հաջորդ տեսահոլովակում, երբ կաթի մասին ընդհանուր մեծ որ մենք լեկցիա կունենանք։ Ձեզ ցանկանում եմ լավ եւ դրական օր։